Վրղազական փորձը հետևյալն էր, չնայած նրան, որ մեկ փաստաթղթով էին քվեարկում եւ մատնահետքով իդենտիֆիկացվում էր, խցերը հակառակ էր տեղադրված պարոն Հարությունյան եւ ետևից երևում էր այդ մարդը, բայց հնարավոր չէ տեսնել, թե ում օկտինա նա նշան կատարում, այլ բայց եթե գրպանը ցանկանար մի բան դնել, հաստատ կտեսնեին բոլորը։ Այսինքն ես առումով իրենք կարուսելի դեմը առնելու ինչ-որ եւս մեկ մեխանիզմ էին կիրառել։ Կարելի է քննարկել այս փորձը, հնարավոր չէ հետևից տեսնել ու մա քվեարկում, ամեն դեպքում այդ գաղտնիչան խնդիրը ստացվեց։ Այդ դնում այդ մեկը հնարավոր չէ, բայց դեմ չեմ, եթե այդպես է։ Ինչ էի ուզում ասել, պարոն Հարությունյան, ես ուշադրի լսում էի ձեր ելույթը, դուք ասեցիք, փակ և բաց ցուցակների հետ կապված նշեցիք, որ փակ ցուցակի պարագայում կուսակցության դերը բարձրանում է և կուսակցությունն է այստեղ հիմնական դերակատարը լինում և կուսակցության բրենդի հետ կապված էլ իմ կարծիքը գիտեք։ Եվ ձեր խոսքը շարունակելով ասացիք, ես տարբերակն էլ կա, մյուս տարբերակն էլ կա, բայց մենք գնում ենք բաց տարբերակով և տարածքային ցուցակների հիմնավորում է այդ ձևով փորձեցիք ներկայացնել։ Երկար ժամանակ համանդրական բարեփոխումներից սկսված խոսվում է կուսակցությունների դերի բարձրացման մասին։ Եվ տեսեք, դուք ձեր ելույթում նշում եք, որ այո, փակ ցուցակի պարագայում կուսակցության դերն է բարձրանում։ Հիմա ի՞նչն է պատճառը, որ մենք կուսակցությունները մի կողմ դնելով ասում ենք, չէ, թող ինչ-որ մարդիկ այդ կուսակցությունների կողմից առաջադրված առանձին մրցեն միմյանց հետ և նրանց անվան դիմաց անպայման նշան կատարվի։ Ես էլի իմ համոզմանն եմ, որ պետք է մենք տարածքային ցուցակներից հրաժարվենք և միայն այս պարագայում կարող ունենալ նորմալ հավասար մրցակցային պայմաններում ընտրություններ։ Մրցակցային պայմանների հետ կապված ելույթում կանդրադառնամ։ Մյուս հարցը, էլի որ շատ է ինձ ուզում, դա կոալիցիաների ձևավորման խնդիրն է։ Մենք ըստ էության թույլ ենք տալիս քաղաքական միավորումների միավորում ձևավորելու իրավունքի խախտում այս սահմանափակում։ Այսինքն երկու քաղաքական միավորում ցանկանում են միավորվել, եւ մենք ասում ենք, չէ, դուք չեք կարող միավորվել, որովհետեւ 3-ից ավել չի լինի։ Այսինքն եթե 4 քաղաքական միավորում ցանկանան իրար միավորվել, ընտրություններից հետո մենք ընտրական ունեցգրքով արգելում ենք, սահմանափակում ենք նրանց միավորումներ կազմելու սահմանադրական հնարավորությունը, ինչ ես կարծում սահմանության խախտում է, որտեղ իրավաբանական անձանց իրավունքները նույնքերպ կիրառելի են, ինչպես որ անձանց միավորումներ կազմելու իրավունքն է։ Եվ վերջինը, երբ որ նշվեց, որ կնոջ վայր դրած կին պատգամավորի վայր դրած մանդատը վերջում է հաջորդ կին պատգամավորը։ Շատերը գիտեն, որ դա իմ նախաձեռնությունն է, բայց կառավարությունը դա ընտրել է բացասական եզրակացություն։ Հիմա դուք ընտրական օրենսգրքով բերել եք, գոնե ասեք, որ այդ նախագիծն է ներառվել, չգիտեմ։ Հուսով կարժանանամ նույն շնորհակալությանը, բայց բաց և անկեղծ խոստովանության համար։ Իսկ հիմա կուսակցության դերակատարման ավելացման մասին։ Միանշանակ կուսակցության դերակատարումը պետք է ավելացվի և շարունակում եմ դա պնդել։ Բայց փակ ցուցակը ոչ թե կուսակցության դերակատարման ավելացումն է, այլ կուսակցական էլիտայի վերնախավի։ Այսօր մեր խնդիրներից մեկը մարդ կուսակցություններն են, և եթե մենք շարունակենք այդ ճանապարհով ընթանալ, մարդ կուսակցություն, մենք մեծ արդյունքների չենք հասնի ժողովրդավարական առումով։ Ուստի այն, ինչ որ առաջարկվում է, հրաժարվել մարդ կուսակցություն գաղափարից, գոնե մասամբ, և գնալ ավելի ժողովրդավարական ճանապարհով։ Կոալիցիաների և միավորման իրավունքի հետ կապված, ոչ որևէ մեկը չի արգելում միավորումը 4 ուժերի, որում ունի 50% պլյուս 1, որտեղ ես 4 ունեմ 50% պլյուս 1-ը, չկա ուրիշ երյակ, որ ունենա 50% պլյուս 1-ը, և նշանակում է, որ այդ դեպքում որոշումը, թե ով է կազմելու իշխանություն, մեծամասնություն, կայուն մեծամասնություն, որոշումը կայացնելու է ընտրողը։ Ուղղակի կլինի երկրորդ փուլ, 4 կուսակցությունները միասին կգնան երկրորդ փուլ, որպես մեկ նոր դաշինք առաջի համարի տակ, երկրորդ համարի տակ կլինեն մյուս քաղաքական, երկրորդ քաղաքական ուժը, կամ երրորդը, կամ չորրորդը, ով չի մտել նոր դաշինքի մեջ, և ժողովուրդը կորոշի արդյոք այդ քարյակին վստահում է, թե ոչ։ Իհարկե, եթե ինձ հարցնեիք, դասական մոտեցումը կներ ոչ էլ առաջի կոալիցիան մինչև 3 կուսակցությունների թույլատրելը, ես ավելի մի քիչ ծայրահեղական մոտեցում ունեի և համարում էի, որ անգամ կոալիցիաները միգուցե պետք է գնալ և ժողովրդին հասնել, սակայն մեր գործընկերները, նաև Վենետիկի հանձնաժողովից, նշեցին, որ սա միգուցե ճիշտ, տեսականորեն ճիշտ մոտեցում է, բայց պրակտիկ կյանքում ողջամիտ է որոշակի սահմանափակումների պարագայում հնարավորություն ընձեռել կոալիցիայի ձևավորման անմիջապես առաջին փուլից հետո, ըստ
մանդատների բաշխման բանաձևի և դրանով էր պայմանավորված 89 հոդվածի այդ հայտնի դրույթը, որ կոալիցիայի ձևավորման սահմանափակումները, կարգը, պայմանները նախատեսվում է օրենքով, ընտրական օրենսգրքով։ Մեկ անգամ ևս շնորհակալություն կանանց կոտայի հետ կապված այդ գաղափարի համար։ Ես նույնպես շատ զգացված եմ, պարոն Հարությունյան, որ դուք գնահատում եք լավ իդեաները, բայց գոնե այն ժամանակ կասեիք, որ դեմ չենք, կընդգրկենք, բայց ամեն դեպքում, ասեցիք, լավ։ Պարոն Հարությունյան, հարց, հիմա 41 մանդատ է, մենք գիտենք, որ տարածքներից եկած պատգամավորներին է բաշվել մեծամասնական ընտրակարգով, հիմա հարց է առաջանում, 101 մանդատներից 50 մանդատը բաշվելու է տարածքներից եկած պատգամավորներին, ճիշտ ենք, չէ՞ հասկացել ես ընտրական օրենսգիրքը, չէ՞, այսինքն դուրս չէ գալիս, որ մենք ետքայել ենք կատարում մեծամասնական ընտրակարգից, ինչի դեմ մեծ պայքար էր մղվում Հայաստանով մեկ, որ պետք է մեծամասնական ընտրակարգը վերանա, հիմա 50 մանդատ մենք բաշխելու ենք այդ ընտրակարգի տրամաբանությամբ, որնա բան է, որնա սրա դրական կողմը, ես որ ասեմ ընտրական օրենսգիրքը ետքայել է կատարել, հենց սա նկատի ունեմ, պարոն Հարությունյան, մենք պետք է հրաժարվենք տարածքային ցուցակներից, այլապես մեծամասնականից ավելի վատ համակարգ ենք մենք ներդնում, ելույթով կասեմ։ Պարոն Մարությունյան, ես իհարկե ավելի մանրամասն կպատասխանեի այդ հարցին, եթե հարցը դուք չներկայացնեիք, դուք փայլուն իրավաբան եք, փայլուն տիրապետում եք անգլերենին, կարող եք բացել ցանկացած միջազգային փաստաթուղթ, ես իմ ելույթը սկսեցի հենց մի միջազգային փաստաթուղթի հիշատակելով Վենետիկի հանձնաժողովի կողմից վերլուծությունը, ընդհանրապես համամասնական ընտրական ցուցակների և բավականին թարմ փաստաթղթից, որը հրապարակվել է 2015 թվականի մարտի 23-ին։ Եվ եթե դուք անգամ հնդացս, այդպես մի թեթև ծանոթանաք այս համակարգին կամ այս փաստաթղթին, ապա կտեսնեք, որ սա չի կոչվում մեծամասնական, բացարձակապես չի կոչվում մեծամասնական, որովհետև մանդատների բաշխումը իրականացվում է կուսակցությունների ներկայացուցիչներին տրված ձայների հիման վրա։ Վստահ եմ, որ առանձնապես մեծ դժվարություն չներկայացրի նաև բացել այսօրվա շատ տարածված գիտելիքի աղբյուրը Վիկիպեդիան և որոնում կատարել open list հասկացության, որը խնդիր չի առաջացնի, վստահ եմ ձեզ համար, համատելու երկրները, որտեղ երկրի ողջ տարածքում մեկ ցուցակ է և երկրներ, որտեղ երկրի ողջ տարածքը բաժանված է մասերի և այդ մասերից յուրաքանչյուրում իրականացվում է համամասնական ցուցակով ընտրություններ, այսինքն սա անվանել որպես մեծամասնական համակարգ իրականում ուղղակիորեն անգամ տեսական առումով անթույլատրելի է։ Իվերջո հիշեցնեմ ձեզ, որ մեծամասնական համակարգի ամենամեծ սկզբունքներից մեկը, ով ստացավ ավելի շատ ձայն, նա է ընտրվում, այստեղ մենք խոսում ենք երկիրը մեկ բազմամանդատ տարածք դիտարկելու և այդ մեկ բազմամանդատ տարածք դիտարկելով մանդատների բաշխումը ըստ կուսակցությունների, իսկ մնացած արդեն կուսակցությունների ներսում ձայների բաշխման բանաձևն է։ Բայց մենք խոսում ենք երկիրը, որը մեկ բազմամանդատ ընտրական տարածք ունի, տեսականորեն սա ընկնում է հենց այդ հասկացության տակ։ Իսկ համատության համար խնդրեմ, բացեք Շվեդիա, Նորվեգիա, Նորդիկ երկրներ, բազմաթիվ այլ երկրներ, թվարկել չեմ ուզում, որովհետև ինչպես նշեցի, 4 տասնյակից ավելի են այն երկրները, որոնք օգտագործում են համամասնական ցուցակով ընտրություններ, որոնցից մոտավորապես մի մասը օգտագործում է փակ ցուցակներ, զգալի մասը օգտագործում է բաց ցուցակներ, ընդ որում բաց ցուցակներ տարածքային սկզբունքով։ Այս փաստաթուղթը օգտակար փաստաթուղթ է, կարծում եմ արժի դրան անդրադառնալ։ Հնդացս հիմա նայում եմ, էլի Դանիան նմանատիպ էլի իրավիճակ է, 92 տարածքներով է բաժանած և այլն։ Այնպես որ որևէ, այսինքն ինչպես, սրան նման ու
որևէ երկիր չկա, որ իդեալական մեկը մյուսին կրկնում է, բացառությամբ այն երկրները, որոնք ընտրել են փակ ցուցակ երկրի ողջ տարածքով։ Բայց այն, որ բազմաթիվ երկրներ բաժանել են իրենց տարածքը, ամեն տարածքում առանձին կուսակցությունները ներկայացում են ընտրական ցուցակներ, հիմա այլ խնդիր է, օրինակ մեծամասնության բոնուս հասկացությունը շատերը չեն օգտագործում, բայց օգտագործում են այլ հասկացություններ։ Օրինակի համար որոշ երկրներ տարածքների համար ֆիքսել են մանդատներ, նվազագույն, այդ մանդատները սկզբից բաշխում են ըստ համամասնական թվերի, հետո ասում են մի հատ համատենք, երկրով մեկ այդ կուսակցությունը քանի տոկոս ձայն է ստացել, եթե պակաս է ստացել այս բաշխման արդյունքում, կոչվում են կոմպենսատոր մանդատներ, կոմպենսատոր մանդատներ են ավելացվում, եթե ավելի շատ է ստացել, այլ ոչ մի կոմպենսատոր մանդատ չի բաժանվում։ Մոդելները բավականին մեծ են, լայն են, մեկը մյուսի չի կրկնում միանշանակ, չեմ գտել անգամ երկու երկիր, որ ուղղակի իրար նման լինեն, բայց հիմնական խմբերը բաժանման հետևյալն են փակ և բաց ցուցակներ, մեկ միասնական ցուցակ ողջ երկրի տարածքով կամ տարածքային ցուցակներ։